Tsunami-ները հսկայական չափսերի հասնող ջրային ալիքներն են։ Tsunami բառը ճապոներենից թարգմանած նշանակում է ծովախորշի ալիք։ Tsunami-ները պատճառում են հսկայական ավերածություններ, ինչպես նաև խլում են հազարավոր կյանքեր։ Tsunami-ները հիմնականում առաջանում են ստորջրյա երկրաշարժերի հետևանքով, առաջանում են նաև հրաբուխների ժայթքումից և ստորջրյա պայթուններից։ 1960 թվականին Չիլիում տեղի ունեցավ աշխարհի ամենաավերիչ երկրաշարժերից մեկը, որը պատճառ հանդիսացավ ամենահզոր ցունամիի առաջացմանը։ Ընթանալով 800 կիլոմետր ժամ արագությամբ հարավային Ամերիկայից ցունամին 15,000 կիլոմետր կտրել անցնելով հասավ դեպի Ճապոնիայի ափերը և այնտեղ թափվեց Ճապոնիայի, Հավայան կղզիների, Ավստրալիայի վրա։ Այսքանը։